Շարունակելով մեր հանդիպումները քաղաքացիների հետ, այսօր եւս վարելու եմ տաքսի։ Բարեձեզ, ո՞նց եք։ Շնորհակալություն։ Նորմալ, դուք ինչպես եք։ Լավ, փառք Աստծո։ Լավ։ Ո՞նց եք տեսնում մեր ապագան, երկրի ապագան։ Ճիշտն ասեմ, չեմ տեսնում։ Հավատում եք, չեմ կարողանում տեսնել, չգիտեմ։ Ահավոր խճճված վիճակ է, որովհետև չեմ պատկերացնում։ Ես ցավում եմ գործնելուց։ Մենակ դա եմ ցավում։ Սարսափելի է։ Այսինքն դուք մարդ եք, ով ամենաթանկ բանը տվել է, ուղարկել է ինքնակամ Արցախ, Հայաստանի համար։ Ու գիտես, ես Արցախի հետ ոչ մի կապ չեմ ունեցել, մենք չենք ունեցել ոչ հարազատներ, ոչ բարեկամներ, ոչ մեկ։ Առաջի անգամ Արցախում եղել եմ 85 թվականին ամուսինս իր աշխատողների հետ գնացել ենք մենք Արցախ, ու ես Արցախը տեսել եմ այդ ժամանակ, հիացած եմ եկել։ Մայիսին մայովկայի օրեր այնտեղ։ Ես չեմ եղել։ Այդ որտեղած մտավներս ու ասեց, մամա մենք չենք կրվել, մենք հաղթել ենք։ Ու ինքը ամաչում էր իմ աչքերի մեջ նայեր։ Դե հիմա ասեք, ոնց կմտածես ապագա ոնց անել։ Ես չեմ կարող ասել։ Մնաք ցավալով։ Հենց բաներ ասեցիք, ես ավելացնելու, ճիշտ որ ասեմ, բան չունեմ, չէ։ Դե ցավոք թեման է, գիտեք։ Ձեր անցած ճանապարհով, ձեր տալերով դուք ամեն դեպքում արել եք այն ինչ որ հիմքն է մեր երկրի, ինչը մեզ ապագայում նաև հաղթանակ նրա բերելու։